Ժամանակ չունեն։ Բրյուսելում Փաշինյան, Ալիև, Միշել հանդիպումը չեղարկվեց։ Ով ժամանակ չի գտել, ակնհայտորեն Ադրբեջանի նախագահը։ Կարող է վայրի հետ կապված ադրբեջանական կողմում միգուցե ինչ-որ մտավախություններ ունի։ Կանադան ամրապնդում է ներկայությունը Հայաստանում։ Ադրբեջանի դեմ պատժամիջոցների հարցն արդեն սեղանին է։ Հայաստանը քաղաքական վեկտոր չի փոխում։ Ռուսաստանը մնում է Հայաստանի ռազմավարական գործընկերը։ Չեն լինելու հարցեր, որոնք հնարավոր չի լինելու կարգավորել։ Վագիվ Խաչատրյանի գործով դատական ֆարսը շարունակվում է։ Ադրբեջանցի թարգմանիչը միտումնավոր աղավաղում է Խաչատրյանի խոսքը։ Սահմռկեցուցիչ մանրամասներ Պեմզաշենցի ընտանիքի դաժան սպանությունից։ Գործի նախաքննությունն ավարտվել է։ Իսրայելը պահանջում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հրաժարականը։ Գուտերիշը անզիջում է։ Եվ սպառազինությունը վերահսկելու առաջարկ Վաշինգտոնից։ Մոսկվան մերժեց։